որոնք էին արդի կրթության հիմնախնդիրները, ոլորտում ներդրված նորագույն մեթոդներն ու առաջիկա անելիքները։ Շիրակի պետական համալսարանում կազմակերպված միջազգային գիտաժողովը մեկտեղել էր Հայաստանի, Արցախի և մոտ 5 երկրի համալսարանների գիտական ներուժի ներկայացուցիչներին։ Հայաստանի առաջին հանրապետության 100-ամյակին նվիրված գիտաժողովի բացումը տրվեց երկրի պետական օրհներգով։ Կարծիքների փոխանակում կրթության ոլորտում առկա հիմնախնդիրների լուծումների առաջադրում, աշխարհում ընդունված լավագույն փորձի ներկայացում գիտաժողովի կազմակերպման հիմնական նպատակներն էին սրանք։ Եվ երբ կրթությունը շատ երկար է ցկվում, նույնիսկ ինչ-որ տեղ հնանում է, այսօր աշխարհը այնքան արագ է փոփոխվում, որ լուրջ հիմնախնդիրներ են առաջանում ամեն օր ամեն ժամ։ Կրթությունը իրապես ունի շատ լուրջ հիմնախնդիրներ, և եթե հիմնախնդիրների հետ մենք չենք նստում նույն սեղանի շուրջ և քննարկում, որպեսզի գտնենք լուծումներ, ապա դրանք միշտ կմնան հիմնախնդիրներ։ Կրթության հիմնախնդիրները քննարկել հատկապես մանկավարժների, հոգեբանների, սոցիոլոգների և այլ նեղ մասնակիցների հետ չափազանց կարևոր է, քանի որ դրանց լուծման ուղիներն աշխարհում ինչքան էլ տարբեր են, նույնքան էլ տեղային։ Ընդունված է համարել, որ ֆիննական հանրակրթությունն իր մեթոդներով լավագույնն է աշխարհում, բայց այսօր այն վերցնել ու տեղայնացնել Հայաստանում հնարավոր չէ, համոզված են Շիրակի պետական համալսարանում։ Կան ընդհանուր համամարտկային արժեքներ, և այդ համամարտկային արժեքները շատ կարևոր են ամենուր, կան ազգային առանձնահատկություններ, շատ կարևոր է նաև դրանց դիտարկումը։ Ուսումնասիրելով Հայաստանի կրթական ոլորտը, Երևանի պետական համալսարանի մանկավարժական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Իգոր Կարապետյանն առաջին հիմնախնդիրը համարում է ոլորտի ֆինանսավորումը։ Հատկապես Գյումրիում, Վանաձորում ուսման վարձը պիտի համվի։ Չի կարելի աշխատավարձ չստացող, գործազուրկ, արտագնա աշխատանքի գնացած մարդկանց երեխաներից ուսման վարձ վերցնել։ Չի կարելի, հարկավոր է շահագրգռել, այլ պայմաններ ստեղծել։ Համաշխարհային փորձն է վկայում, որ զարգացած շատ երկրներում արդեն հրաժարվում են ուսման վարձից, բայց կիրառում են այնպիսի մեթոդներ, որ ուսանողն անվճար սովորելուն զուգահեռ ավելի մեծ եկամուտ կարողանա ապահովել բուհին։ Որպես բուհու մարկա հիմնախնդիրների լուծման եղանակ, մասնակիցները Շիրակի պետական համալսարանին առաջարկում են առավել մեծ թվով արտասահմանցի ուսանողների ներգրավել, նրանց նկատմամբ ուսման վարձից զեղչեր կիրառելով։ Մի ուսանող, ինչքան գիտեմ, 7-ից 8-ը աշխատատեղ է ապահովում, եթե դրսից է գալիս։ Այսինքն հարկավոր է լուրջ ֆինանսավորման տեսանկյունից լուրջ վերափոխումներ անցկացնել։ Այդ պատժել, հանցագործ բացահայտել, մեղավորներին դատել, այդ տեսակ մոտեցումը կրթության համակարգը ոչ մի տեղ չի տանի։ Իսկ Սանկտ Պետերբուրգի պետական տնտեսագիտական համալսարանի պրոֆեսոր Քաջի Գոհանյանի կարծիքով ֆինանսական խնդիրներից պակաս կարևոր չէ մարդկային ռեսուրսների կառավարումն ու դրանց ռացիոնալ օգտագործումը Հայաստանում։ Համատելով արտասահման երկրների ինտելեկտուալ ռեսուրսը Հայաստանի հետ, Ռուսաստանի հետ եւ կարելի տեսնել, որ բավական մեծ քանակությամբ ռեսուրսներ մենք ունենք, բայց ռացիոնալին չի օգտագործում։ Իսկ կարող խնդրից մեկը ռացիոնալ օգտագործելն է։ Այսինքն Հայաստանի քաղաքացին երիտասարդ կարող է գտնվել Հայաստանում, բայց իր ինտելեկտուալ ռեսուրսներ ունենալով հանդերձ նա կարող է այլ երկրների համար էլ աշխատել։ Երկորյա միջազգային գիտաժողովի առաջին օրը մասնակիցները հանդես եկան կրթության հիմնախնդիրներին առնչվող տարբեր զեկույցներով։ Արդյունքն առավել տեսանելի կդառնա վաղը, երբ Շիրակի պետական համալսարանի և Սլովակիայի համալսարանի միջև կկնքվի երկկողմ պայմանագիր, որով հաջորդ տարվանից կտրվի ուսանողների և դասախոսների փոխանակման ծրագրի մեկնարկը։ Մարինե Դերբինյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։